Παρεύ πολλορίν, νωρίς μέγκέγκ! Ως αρβά μέρ βίτιον, μη πόκορ տարբերվումը մեր մյուս վիդյոներից. Մի փոքր թե լավ է տարբերվում, հա? Այս վիդեո շնորհավորանք վիդեոյա։ Քանի որ այս տարի չէի կարող գնալ ու շնորհավորել ընկերուհուս ծննդյան տոնը, դրա համար որոշեցի նմանատիպ վիդեո նկարել։ Որովհետև ինքնապրումը վայոցորի մարզում։ Ընկերուհուս հետ ծանոթացել եմ համացանցի միջոցով, շփվել եմ հեռախոսով, SMS-ով, ինչպես նաև տեսազանգով։ Ու ես որոշեցի անակնկալ այցելել իր ծննդյան օրը։ Ու հենց այդպես էլ արեցի։ Ու առաջի անգամ մենք իրար հանդիպել ենք հենց իր ծննդյան տարեդարձին։ Շատ հավես օր էր։ Իսկ ես իրար ծանոթացել եմ լրիվ ուրիշ տարբերակով։ Մենք իրար ծանոթացել ենք Free Fire-ի շնորհիվ։ Դե ի՞նչ, մի քանի կադրեր այդ օրվա հետ կապված։ Ես էլ չկամ էլ լավ ուտել չի։ Հարազատու լավ ընկերները քեզ հյուր են եկել, մեկը մեկից առաջ ուզում են ամուր քեզ գրկել, հավատաք է ուրախությունը դեռ նոր է սկսվում, լիքը լավ անակնկալներ են այսօր քեզ սպասվում, քո ամենակարծր ծննդյան տարեդարձը, թող լինի թող այսօր լինի շնորհավոր, քո ծնունդն այսօր է, այս ինչ հավես օր է, հաջորդ փուչիկ, ուզում էի այդ հաջորդ թուղթը լցնել փուչիկների մեջ ու փչել փոքրիկ փուչիկները, բայց մեր ժամանակը սուղ էր ու չկարողացա այդ ձև կազմակերպել, մի քիչ խառը ստացվեց, 80 հատ փաչիկ էր, իսկ 20 հատ շահում, այս խեղճ ընկերուհիս փաչիկաֆոբիա էր ստացել, չգիտեր թե ում էր փաչելը, ասես ծաղկալից հերթ էին կանգնում, որ փաչիկ անեին։
Գիտես ինչ կարողացար սաղ փուչիկները փչես, որովհետև ես ատ չի, որովհետև դու առանց ինձ ոչ մի բան չես կարանես, եղավ ոչ մի բան։ Քո ծնունդնես օրա, ես ինչ հավես օրա, քող քո սիրտը երազի պես օրորի, երջանկության մեջ գորի, քո ծնունդնես օրա, ես ինչ հավես օրա, քող քեզ բախտը օրորի, լուսավորի, թող ժպիտը քո չմարի, թող որ կյանքը քո երկարի, ու դառնաս դու տարեց տարի, երջանիկը աշխարհի, թող ժպիտը քո չմարի, Ты же мне всю рыбу распугал. И что сказать, гнал чем калов. Бац, она кнкал чанел эл чем. Арачана кнгали հետևից. Ես պատվիրել եմ թեդի արջուկը. Ու մեր ուշը վայլի կարնի։ Պատվիրել եմ դրա, այսպես բացվում է լինասերսին։ Չու գիտեմ, ու երկուսներ շատ սիրուն է։ Ինքը դե թեդին համաշխարհային բրենդ, ասենք։ Ես ընտրում եմ քին։ Ես պետքա երեք, չէ՞։ Որ քեզ նվիրեմ իմ ընկերուհուն։ Ինքան բարդ է ընտրելը։ Դա որ մի շուրը բերեի, ավելի բարդեր են։ Լավ։ Սյատ լորնը։ Մենք բարձրանում ենք վերևի։ Հիմա ես կնում եմ երկրորդ անակնկալի հետևից։ Երկրորդ անակնկալը դա մեր ընկերության խորհրդանիշն է։ Իսկ մեր ընկերության խորհրդանիշը դա Սոսկանը։ Ինչի հենց դա։ Որովհետև անցած տարի իր ծննդյան մոտեցքն էր, ու ես իրեն ասում էի. Պուճուրս քանի օր ես ծնվում, 5 օրի, 4 օրի, պուճուրս, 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 ու ինքը ճղայնանում էր պուճուրս բառից. Ու ասում էր. Ես քեզանից մեծ եմ, ո՞նց եղավ, որ ես քո պուճուրը եղա, ու տենց ես իրեն ասացի, որ մեկը ես քեզ Սոսկա եմ նվիրելու. Ու տենց ինքը ծիծաղեց իմ վրա, ու չէր հավատում, որ ես իրեն Սոսկա եմ նվիրելու. Բայց ես քանի որ իմ խոսքի տեր աղջիկ էի, ես իրեն Սոսկա եմ նվիրել։ Քո ծնունդն է սորա, ես ինչ հավես սորա, քող քո սիրտը երազի պես օրորի, երջանկության մեջ գորի, քո ծնունդն է սորա, ես ինչ հավես սորա, քող քեզ բախտը օրորի, լուսավորի, թող ժպիտը քո չմարի, ես ընկերուս նոր տարվանել եմ նորից Սոսկ նվիրել, ուղղակի ոչ տենց մտածեցի, ոչ ծնունդն է, ոչ չգիտեմ էլի ոնց նվիրեմ, ու որոշեցի ուճուր լոր պիկնիկների ծառը։ Հիմա կասեք ինչի համար եմ ես ընկերուս պիկնիկ նվիրում։ Չէ, ինքը փոքր չի, ինքը իմ ասացի աղջիկա, ու անգամ իրանից ամիսներով մեծ է։ Իմ ու ընկերուս ընկերության խորհրդանիշը այդ Սոսկն է։ Ես իրա ծնունդին իրեն Սոսկ նվիրեցի։ Բայց դե հիմա ծնունդին չէ, ես չեմ կարա իրան Սոսկ նվիրել։ Դրա համար ես ուտվեց ինես տիկնիկ, որը կունենա Սոսոկ։ Նենց որ ես Սոսոկը տիկնիկին է չիքոյնը։ Ոնց անցած տարի, ես տարի էլ բացառություն չի լինելու։ Պուճուտես, իսկ ես նոր Սոսոկ եմ նվիրելու։ Ես Սոսոկը ամրացնում եմ արջուկի վրա, որովհետև ասել եմ, որ չասեն, թե ում կողմից է նվերը։ Ու տեսնեմ, ինքը հասկանալու է, որ իմ կողմից է, չէ։ Հիմա գնում եմ փուչիկների հետևից, ու տանում ճանապարհին արջուկին, հուսով եմ կհավանես մելուս։
Փուչիկներն էլ գնացի։ Ու հիմա պատրաստվում եմ ճանապարհին արջուկին։ Տեսնենք կհասկանաս, արջուկը ում կողմից է քեզ նվիրված։ Հուսով եմ չես նեղանա, որ չեմ գալիս։ Դե որովհետև վիրուսն ենց անում, որ չեմ կարողանա գալ, ու համերնալ եմ եկել Եղեկնաձորից։ Նվերները կնված է առաքված է վիդեոնալված է մնումալ նվերը ստանաս, որ կարողանամ այս վիդեոն տեղադրել YouTube-ում։ Բայց մենք մի բան մոռացել ենք։ Ինչ։ Շնորհավորել եմ։ Չէ, չենք մոռացել։ Ուղղակի թողել ենք վիդեոյի վերջում։ Մելինս, ծնունդ շնորհավոր։ Քեզ ցանկանում եմ լիքը լավ բան էդ։ Հաջողություն։ Առողջություն։ Երջանկություն։ Ցանկանում եմ քեզ մեծ սեր։ Ամուսնություն։ Յատվարտով սեղան նստես։ Թոր ունենաս, ծոր ունենաս, կոր ունենաս։ Ասաց ինչա, մի 102 տարի ապրես էլի։ Մի խոսքով, ինչ բարեմաղթանք էլ որ չենք ասել, կգումարենք մեր ասած բարեմաղթանքին ու կնվիրենք քեզ։ Աշխարի բոլոր ասած, ասած, իշքան բարեմաղթանքներ կա քեզ, Մելինա ջան։ Հուսով եմ կհավանես մեր արած անակնկալը։ Պակա, պակա։ Опа, априк, априк. Мне кисло не так. Павлик. Мама, а ты ба? Ну пойдём, да? Пойдём к закуке, ли? Минуты, минуты! Пучика! Или шашу? Ой, ничего, бедуш. Մեր փոքրիկ աղջկա ճոճոն։